եւ ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի հազարավոր քնագաբայրերու նման Ալաշկերտի անունը եւս թուրքացված է։ Ադրբեջանական կողմի ուղիղ միջամտության հետևանքով Արցախ Հանրապետության մեջ կրկին դադարեցված է գազամատակարարումը։ Ջավախքի մեջ շարքմքյուղեր մնացած են առանց էլեկտրագանության եւ բնական գազի։ Արեմադյան Հայաստանի Սեփաստիայի Ալիևական քյուղերեն մեկի պատմական կառույցը գուզեն վերաձել մզգիթի։ Անհնար է ոչնչացնել Շուշի հայկական ոգին։ Ստեփանագերդի մեջ Եղիշե Չարենցի ծննդյան 125-ամյակին նվիրված կիդաժողով կազմակերպած է։ 1869 թվականին այսօրը ծնած է մեծ փարերար և քորձարար Քալուստ Գյուլբենգյանը։ Վրաստանի մեջ մեկնարկած է հայերութ եմիրակործված ցեղասպանություն և մշակութային ցեղասպանություն խորաքիրով ցուցահանդեսներու շարքը։ Ալաշկերտ Արեմադյան Հայաստանի հնագույն բնակավայրերն է, այն քոյություն ունի թերևս ուրարտական ժամանակներեն մեր թվարկութենեն առաջ 8-րդ դարեն։ Ըստ հայկական աղբյուրներու, Ալաշկերտի հիմնադրված է մեր թվարկության ժամանակ 2-րդ դարի վերջը Վաղարշ առաջին թագավորի ձեռքով և անոր անունով կոչված է Վաղարշագերտ։ Ուրարտական սեբակիր արձանագրություններուն մեջ բնակավայրը գիշադակվի որպես Անաշտ կամ Ալաշա, հետակայն հայտնի դարձած է Ալաշկերտ անունով։ Արեմադյան Հայաստանի հազարավոր անուններու նման Ալաշկերտի անունը եւս թուրքացված է, այժմ կոչվի Էլեշկիրտ։ Ուրարտական սեբակիր արձանագրություններու հաղորդած տեղեկություններ են եւ հնագիտական նյութեր են գերեւի, որ Ալաշկերտը մեր թվարկութենեն առաջ 8-րդ 7-րդ հարերուն եղած է Փերթա քաղաք եւ ուրարտական գայազորի դեղատրավայր։ Ալաշկերտը սկալի թեր ունեցած է նաեւ իբրև հոգեվոր կենտրոն։ Ադրբեջանական կողմի ուղիղ միջամտության հետևանքով Արցախի Հանրապետության մեջ կրկին դադարեցված է գազամատակարարումը, այս մասին տեղեկացուցած են Արցախի տեղեկատվական շտաբեն։ Մենք բավարար հիմքեր ունենք բնթելու, որ մարտի 8-ին բայթեցված գազադարի վերանորոգվելու աշխատանքների ընթացքին ադրբեջանական կողմը դեղատրած է փագան, որու միջոցով ժամեր առաջ դադարեցված է գազամատակարարումը։ Ադրբեջանը ստեղծված եղանակային անփարե նպաստ պայմանները ծառայեցնում է մեր ազգապնակչության համար հումանիտար լրացուցիչ խնդիրներ առաջացնելու նեն կորձին և գթիմ է հանցավոր քայլի։ Իրավիճակի մասին անմիջապես տեղեկացված է Արցախի մեջ տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությունը գսվի հայտարարության մեջ։ Այսօրվա դրության պաղալկալակի շրջանի որոշ քյուղեր դանող և քյուղամիջյան ճանապարհները փակեն, քանի մը քյուղ զրկված է էլեկտրագանութենեն և բնական գազեն, ինչպես հայտնած է նախարքալակի քաղաքապետը հատուկ մեքենայով պիտի մաքրեն նախ Բուղաշեն, այնուհետև Բեժանո քյուղեր դանող ճանապարհները։ Բուղաշենի մեջ խնդիր է ոչ միայն փակ ճանապարհները, այլ և բնական գազի բացակայությունը, քամին վնասած է քյուղի գազամուղը։ Այս պայթերությամբ շրջանի մի քանի քյուղեր մինչև հիմա հոսանքազրկված են։ Արեմադյան Հայաստանի Սեփաստիանի հանքի շարքը շլակ հավարի հարթալ քյուղին մեջ, որտեղ Ալիևի քաղաքացիներ կփնակվին, կգտնվի պատմական ավիրված կառույցը, որուն պետական մարմինները մզգիթ անվանդակ կփորձեն արգրավել։ Բնազավթված Արեմադյան Հայաստանի մեջ կշարունակվի ցուլման քաղաքականությունը այն փնակավայրներուն մեջ, որտեղ Գաբրին Ալիևին էր։ Պետությունը ալիևական փնակավայրերուն մեջ բացի մզգիթներ գառուցել են, նույն ցուլման քաղաքականությամբ կփորձեն նաև պատմական գառույցներն ու հավաքադեղիները, որոնք հավատքի և պաշտամունքի կետրոններ են, վերածած են մզգիթներու։ Քյուղացիները թեմ են նման փաստերու և փաստապանի միջոցով գտիմեն թադական համագարկ։ Դեղական և շրջանային վարչական թադարանները որոշած են, որ այս ավիրված կառույցը երբեք չէ եղած մզգիթ, իսկ պետությունը անդարբերությամբ մոտենալով ալիևիներու հավատքին և անոնց աղոթքի դեղերուն առարգած է թադական որոշման թեմ, հայց ներկայացնելով վերաքննիչ թադարան։ Արցախ Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը հայտարարություն տարածած է Շուշիի հայ բնակչության չարտերու 102-րդ տարելի ցիգաբակցությամբ, որտեղ մասնավորապես նշված է. «Այսօր մենք կխոնարհենք Շուշիի քաղաքի հայ բնակչության զանգվածային չարտերու անմեղ զոհերու հիշատակի առջև»։ Չարտերը իրականացված են նորաստեղծ ադրբեջանական իշխանություններու կողմէ 1920 թվականի մարտի 22-26-ը։ Այդ հանցագործության զոհ դարձան տասնյակ հազարավոր մարդիկ։ Շուշիի գոտորածը, որուն մասնակցած են նաև թուրք սպաներն ու էմիսարները։ 44-օրյա պատերազմի ընթացքին Ադրբեջանը զինաքրավեց Շուշին, որը հանգեցուց քաղաքի հայաթափմանը։ Այնուամենայնիվ անհնար է ոչնչացնել Շուշիի հայկական ոգին, որը անկապտելիորեն կապված է Արցախի հետ։ Այն վերածնված է 1992 թվականի մայիսին և կվերածնվի կրկին։ Ստեփանագերդի Գրիգոր Նարեկացի համալսարանի Արեմադա հայրենի հայագիտության գիտահետազոտական Լուդովիկա և Հակոբ Այնթաբելյան կենտրոնի նախաձեռնությամբ կայացած է ժամանակի և ազգային ոգին Չարենցի ստեղծագործության մեջ խորաքիրով գիտաժողովը։
Եղիշե Չարենցը մեր քրականության մեջ այն հզոր թեմքն է, որով մենք կարող ենք ներգայանալ աշխարհի քրականության։ Անիսկապես համաշխարհային երևույթ է, իձնե հանճար։ Չարենցի ցանկացած դողի մեջ երևանոր նվիրվածությունը ասկային ոգին, ըսաց Հակոբյանը։ Քիդաժողովի ժամանակ զեկուցումներով հանդես եկած են Ստեփանագերդի մեջ կորձով փուհերու թասախոսներ եւ քիտնականներ։ Հայ գործարար եւ մեծ բարեկորց Քալուս Սարգսիսի Գյուլբենգյանը ծնած է 1869 թվականի մարտի 23-ին Կոստանդնուպոլիսի մեջ։ Ան մեծ դեր ունեցած է միջին արևելքի նավթի բաշարները արևմուտքի շահգործման հասանելի դարձնելու համար։ Տեր 1860 թվականին Քալուսի հայր Սարգսիս Գյուլբենգյանը աշխույժ մասնակցություն ունեցած է նավթարդյունաբերության ոլորտներ ներս, անկանի մնավթային ընկերություններու սեփականադեր դարձած է Կովկասի մեջ, հատկապես Բաքուի, իսկ 1880 թվականին ան ներկայացուցած է Ալեքսանդր Մանտաշյանի միջազգային գազմագերբությունը Օսմանյան գայսրության մեջ։ 1915 թվականի ցեղասպանութենեն իդ միջակետքի մեջ տարածքներ ցերկ բերած է փախստականներուն աբաստան դալու համար, ան իր ցերկին բահած է խոշոր նավթային ընկերություններու լծակները։ Ան դնորինած է արվեստի արժեքավոր հավաքածումը, որտեղ կդած են շուրջ 6000 փնորինակ նմուշներ։ 1920 թվականին մինչև 1940 թվականը ան իր հովանի ինդակվերծուցած էր Թուրքիո, Սուրիո, Լիբանանի, Հորդանանի եւ Իրաքի հայկական դպրոցներն ու բժշկական կենտրոնները, ծերնարգած է միջին արևելքի բազմաթիվ եկեղեցիներու կառուցումը։ Քալուս Գյուլբենգյանը մահացած է 1955 թվականի հուլիսի 20-ին, 86 տարեկան հասակին Լիսբոնի մեջ։ Անոր մարմինը հողին անցնված է Լոնդոնի Սուրբ Սարգիս եկեղեցիի տարածքին։ Վրաստանի հայ համայնքը Վրաստանի հայ ուսանողական միության եւ Վրաստանի երիտասարդական միության աջակցությամբ մեկնարկած է իր ցուցահանդեսներու շարքը հայերու թեմիրակորձված ցեղասպանություն եւ մշակութային ցեղասպանություն խորակիրով։ Այս մասին news.am-ը տեղեկացած է Վրաստանի հայ համայնքի թիմադեդրի Էչեն։ Մարտի 21-ին գայացած է ապրիլի 24-ին ցուցահանդեսներեն առաջինը, որուն աջակցած են Վրաստանի ռաֆի ուսանողական եւ Վրաստանի երիտասարդական միություններու անդամները։ Ցուցահանդեսներու շարքը կշարունակվի մինչև ապրիլի 24-ը եղած ժամանակահատվածը Թիբլիսիի Դարբեր թաղամասերու մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Հանդի միջին դինչ կնել է յարս, բորդո հովին բիտ կնել է յարս, հանդի միջին դինչ կնել է յարս, բորդի հովին բիտ կնել է յարս, բապոյ թայա հեծել է, հանդի միջին դինչ կնել է յարս, առազի մոտեցել է, բորդո հովին բիտ կնել է յարս, առազի ծիճամատուր, հանդի միջին Դեսալովական ողջական դարբերակը ներկայացված է Արեմդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության բաստոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։